Բարի ձեզ հարգելի ֆուտբոլասերներ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ձեր ուշադրությանն է ներկայացնում միջև 21 տարեկանների ընկերական հանդիպում Հայաստանի եւ Բելարուսի ընտրանիների միջև։ Թիմերը արդեն խաղադաշտում են, հնչեցին երկու երկրների պետական օրներկերը եւ հանդիպման մեկնարկի համար ամեն ինչ պատրաստ է։ Բելարուսի միջև 21 տարեկանների հավաքականը ձախ կիսադաշտում մեր ընտրանին խաղը մեկնարկեց միայն Էրիկ Փիլոյանը, Երջանիկ Ղուբասարյանը եւ Սերոժ Թիթիզյանը։ Ինչու եմ դա ընդգծում, որովհետև հիմա շատ վտանգավոր կարող է լինել։ Նարեկ Գրիգորյան խլեցին գնդակը Սերոժ Թիթիզյան եւ Հայաստանի հավաքականը վաստակում է անկյունային իրավունք։ Հանդիպումները արդեն իսկ անցնում են երկրպագուների ներկայությամբ, Վիբետ Հայաստանի Պրեմիեր լիգան, Վիբետ կանստան երկրպագուների ներկայությամբ։ Իհարկե ստադիոն ամբողջապես չի լցվի հանդիսականներով, սակայն որոշակի քանակի երկրպագուների կթույլատրվի ներկա գտնվել։ Էրիկ Փիլոյան, պայքար Սերգեյ Մկրտչյան եւ դարպասապան է հերաստում գնդակը, գերազանց խաղաց այստեղ Սերգեյ Մկրտչյան, որը պարզեց ոտքը եւ հերացրեց գնդակը։ Հետևենք ինչպես զարգացավ, Սերոժ Թիթիզյանը փոխանցեց ստուգանային հրապարակ, թվաց թե ամեն ինչ վերահսկում են բելարուսները, բայց դարպասապահն ու պաշտպան անարգել հարված կատարել հենց ստուգանային հրապարակից։ Նարեկ Աղասարյան հերվից հարված շեղ էր այս հարվածը առաջին վտանգավոր փոխելու համար։ Նարեկ Գրիգորյան փոխանցում ստուգանային հրապարակ, հերացված է եւս մեկ հարված հետ եկած գնդակին, երկու անգամ մեր ֆուտբոլիստները տիրեցին եւ վերադարձնում են Արեկ Աղասարյանը, Գրենիկ Պետրոսյան, չանցավ այս փոխանցումը, հարվածային դիրքեր փորձում դուրս բերել Նարեկ Գրիգորյանի Սերոժ Թիթիզյան եւ դարպասապահը կրկին օգնության է հասնում։ Առայժմ փայլում է Արթուր Մալիևսկի երկրորդ անձնասիրությունին։ Ահա Սերոժ Թիթիզյանի հերրար, հարվածը բազմիցս ընթացիկ մրցաշիսի գոլեր Արարատ 2-ի ֆուտբոլիստը խփել է առաջին խմբի առաջնությունում եւ հիմա իր այդ որակները ցուցադրում է 5-4-1 սխեման, որով պաշտպանվում է մեր հավաքականը։ Կոմպակտ դասավորվածություն են փորձում հաղորդել եւ այդպես դիմավորել մրցակցին։ Բելարուսները շարժվում են առաջ, Միխալենկա դեպի ուգանային հրապարակ եւ Արման Ներսեսյանը ու վճռականությամբ եւ հատկապես մեր ընտրանի Պետրոս Մանուկյան բարձրից փոխանցում, Գրենիկ Պետրոսյան, չստացվեց։ Կողի հարվածը շատ նպատակային փոխանցում է Պետրոս Մանուկյանի կողմից, Գրենիկ Պետրոսյանին ոչ ոք չէր հսկում։ Մեր հավաքականը հիմա ճնշում է սկսում, պրեսինգ է դիմում Նարեկ Գրիգորյան, խլեց գնդակը Գրիգորյանը Պրիշչեպայից եւ հետ փոխանցում, բայց մեր հավաքականն էլ հիմա վստահ չի խաղում եւ կորցնում է գնդակը եւ հակագրող է տեղի ունենում, արված եւ հաշիվը բացված է։ 1-0 Բելարուսի հավաքականը առաջ անցավ հաշվի մեջ, Վլադիս գնդակը մրցակցի կիսադաշտում, բայց արագորեն էլ կորցրինք եւ Բելարուսի հավաքականը հակագրողի շնորհիվ առաջ անցավ հաշվի մեջ, չհասցրեց Էրիկ Փիլոյանը խանգարել մրցակցին։ Մենք ունենք երկու հիանալի գոլային պահ, չիրացրինք եւ մրցակիցը ստացավ ազատություն այս հատվածում։ Մեր կիսադաշտում գոյացել էին ազատ տարածություններ, որոնցից էլ օգտվեց Բելարուսի հավաքականը։ Ահա գոլի կրկնապատկերը։ Այո, ուգանային հրապարակ նույնիսկ չմտավ Բելարուսի հաշվի մեջ, բայց դեռ խաղի մեկնարկն է, ոչինչ կորած չէ։ Հիմա հարկավոր է նրան չխանգարեցին մեր ֆուտբոլիստները եւ Արթուր Մալիևսկին իր թիմի հերթական գրեհուն է սկսում։ Խլեցինք գնդակը, Գրենիկ Պետրոսյան նկատում են Արեկ Գրիգորյանին եւ դարպասապահը ճիշտ ժամանակին ընդառաջ եկավ ու վերցրեց գնդակը առաջ։ Երկու հավաքականներն էլ նախապատրաստ առաջ ընթացավ, փոխանցեց Փիլոյան, ընդգծենք Էրիկ Փիլոյանի փոխանցումները շատ խելացի փոխանցումներ է կատարում կենտրոնական պաշտպանը, թեև հիմա պետք է դիմա գրավել մրցակցի այս հակագրոհին։ Հարվածը կա, բարձր էր հարվածը։ Եվս մեկ անգամ տեսնենք, Ալեքսանդր Շեստյուկը հարվածեց, վերահսկում էր։ Պետք է ընդգծել, այնպես չէ, որ մեր ֆուտբոլիստները պարզ իրավիճակում սխալվեցին, կար մրցակցի կողմից ճնշում, ինչը հանգեցրեց սխալի։ Նարեկ Գրիգորյանը հարվածեց, դարպասապահը վերցնում է, գնետվում են առաջ, կամ Էրիկ Փիլոյանը, կամ Արման Ղազարյանը, հիմնականում նրանցից մեկը, երկուսով չեն գնում, որպեսզի խաղային հավասարակշռությունը չխախտվի, հարված հերվից եւ դարպասապահը Արթուր Մալիևսկին հերաստում է գնդակը հրաշալի խաղ։ Ահա տեսեք, մի փոքր աճ տեղափոխվեց, հարվածեց ուրախ ֆուտբոլիստը, բայց վարձավճարով հանդես է գալիս ԲԿՄ-ում, հարված եւ գոլ։ Սերոժ
Վարուշ Թիթիզյանն է դարձրում գոլի հեղինակ, 1-1, ֆանտաստիկ հարված է կատարում։ Նմանեցրի այս գոլը աշխարհի առաջնության ժամանակ Տոնի Կրոսի գոլին Շվեդիայի հավաքականի Դարել Սերոժ Թիթիզյանին։ Հա, տեսեք, եւս մեկ անգամ վայելեք այս հարվածը դարպասապահ, որևէ շանս չուներ այս դրվագում։ Այս անկյունից տեսնենք Թիթիզյանի հարվածը, այո, դարպասապահ փորձեց, հետաքրքիր հանդիպում է ընթանում բարեկամներ, եթե հաշվի առնենք, որ սա ընկերական խաղ է, ապա շատ պաշտոնական հանդիպումներից ավելի գրավիչ պայքարում է անցնում, իսկ հիմա Բելարուսի հավաքականն է գրոհում, պետք է հիմա թույլ չտալ հարվածել, չափից շատ ազատություն ստացավ Բելարուսի, ավելի շատ տիրեց գնդակին, մենք հակագրող բաց թողեցինք եւ մրցակցի երևի բոլորին անակնկալի բերեց, ոչ ոք երևի թե չէր սպասում, որ նա կհարվածեր, նույնիսկ թիմակիցները։ Հիմա մեկնարկել է երկրորդ կեսը Գրիգորյան եւ դարպասացողը փրկեց Բելարուսներին, ինչպիսի գոլային անհավանական հագեցած սցենարով է ընթանում, եւս մեկ անգամ տեսեք, քանի դեռ դուք դիտում եք կնապատկերը, Գերման Կուրբաշյանի փոխանցումից հետո հարվածեց Նարեկ Գրիգորյանը, համար 12 Արթուր Մալիևսկի, համար 4 Անտոն Սուշը, համար 5 Դանիլ Միրոշնիկով, համար 8 Ռոման Դավիսկիբա, համար 9 Վլադիսլավ Լոշկին, վտանգավոր իրավիճակը եւ Արման Ներսեսյանը տիրեց գնդակին։ Որոշում են այս անգամ կարճ խաղարկումով դուրս գալ պաշտպանությունից, Հայաստանի երիտասարդական հավաքականը բարձր պրեսինգ է դիմում, հիմա ճնշում այդքան էլ լավ չկառուցեցին եւ Արման Ներսեսյան հեռացնում է գնդակը, ինչպես ժամանակակից դարպասապահ որոշակի հատվածից սկսեցին արդեն երկար փոխանցումներով դուրս գալ պաշտպանությունից, իսկ հիմա հաշվի նկատ մեծ կապ չունի, ընկերական է պաշտոնական, պետք է մտածի այն հաղթանակի մասին, հետևաբար այս պահին երկու թիմերն էլ ձգտում են առավելության հաստել։ Դա փոխանցում է եւ Աբով Ավետիսյան, հրաշալի խաղաց մեր հավաքի ճանապարհը, այստեղ նկատենք Պրիչեպայի փոխանցումը եւ հարվածային դիրքում էր հայտնվել, որովե մեկը կասկածի տակ չի դնի արժանիքները, եթե մենք հաղթենք այսօր, փոխանցում Տուգանային հրապարակ եւ հիմա մրցակցի պաշտպանի պարտականություններ կատարեց Լևոն Վարդանյանը, հերրահար արված, եթե չեմ սխալվում, Սերգեյ Մկրտչյանի արված, հիմա տեսեք Մանուկյանի գերազանց փոխանցումը, ընդ որում Լևոն Վարդանյանն էլ ձերբազատվել է մրցակցի պաշտպանի հսկողությունից, բայց նրան միգուցե թվաց, թե թիկունքից մոտենու նպատակա մղվածությամբ Սերգեյ Մկրտչյանը կատարեց փոխանցումը, արվածը ուղիղ դարպասապայի վրա էր եւ դարպասապահը տիրեց գնդակին։ Ուժեղ փոխանցում առաջ Զաղթևում Կիրիլենկան է, պահեց գնդակը Բելարուսի հավաքականի ֆուտբոլիստը, մտավ Տուգանային հրապարակ, փոխանցեց եւ գոլ։ Ինչպիսի զախողում մեր ֆուտբոլիստերի կողմից այս դրվագում, քիչ առաջ կարող էինք առաջ անցնել հաշվի մեջ, փոխարենը մրցակիցը Կիրիլ Կիրիլենկան անհատական վարպետության հաշվին այստեղ մի քանի անգամ տարավ, բերեց գնդակը, նրան չհասցրեց խանգարել Պետրոս Մանուկյանը, իսկ այստեղ մրցակցի Բոգոմոլսկին դարձավ գոլի հեղինակ, նրան թվաց, թե հսկում էր Գևորգ Տարախչյանը, այնտեղ էր նաև Էրիկ Փիլոյանը, բայց չգիտես ինչպես, ահա, մենակ էր այստեղ Բելարուսի հավաքականին ուներ քանակական առավելություն, բայց տեսեք, նախ այստեղ չկարողացանք կանգնեցնել, ուր արմամբ երևի թե ծառայեց իր նպատակին, ցանկալի կլիներ հաղթել, այնուամենայնիվ եւ երրորդ գոլը կարող էր լինել Բելարուսները, ուժեղ ստացվեց հարված, անուշադրությունն ընդ որում առաջին կեսի վերջնամասում էլ, եթե կհիշեք, ուղղակի վերջին վարկյանները հանդիպան անցնում են Բելարուսների գրողների, նշանաբանով վերջնամասում գոլ բաց թողեցինք եւ պարտվեցինք, բայց ընդհանուր առմամբ մեր հավաքականը վատ հանդես չեկավ։